Բարև ձեզ, եթերում Boxing Time-ն է։ Մեր նկարահանողումն այս անգամ Վանաձորում է, որտեղ բռնցքամարտի տոն է։ Առաջին անգամ այստեղ կայանում է լեգենդար բռնցքամարտի Եվրոպայի չեմպիոն, ԽՍՀՄ բազմակի չեմպիոն Սամսոն Խաչատրյանի անվան միջազգային մրցաշարը, որին մասնակցում է 6 երկրի ներկայացուցիչ։ Եզրափակիչներն են, տեսնենք, թե ինչպիսի պայքար է ընթանում։ «46 կիլոգրամ քաշային կարգում հաղթողը Ռուսաստանի մարզիկ Ալեքսեյ Պոպովն է։ Զրուցակիցս Եվրոպայի 1987 թվականի չեմպիոն Մեխակ Ղազարյանն է։ Պարոն Ղազարյան, նախ այսօր Սամսոն Խաչատրյանի միջազգային մրցաշարի եզրափակիչն է։ Դուք ոչ միայն լավ ընկերներ եք եղել, այլև ռինգում մրցակից։ Կհիշեք այդ օրերը, ինչպիսին էր Սամսոն Խաչատրյանը ռինգում, ինչպիսին էր որպես ընկեր։ Ասեմ ձեզ, Սամսոն Խաչատրյանը թե ռինգում, թե ռինգից դուրս շատ օրինակելի մարզիկ եղել ու ասեմ ձեզ, հագարագործ լինելով հանդես երբևիցե փորձել է միշտ մեզ աջակցել, որպես երիտասարդ մարզիկներ մեզ աջակցել է, նաև իրար հետ մենամարտելուց հետո երբ հաղթեցի, բարեկամքի խաղերին 1976 թվականի Մոսկվայում, ռինգում ձեռքս բարձրացնելուց հետո գրգեց, ռինգի մեջ 3 կռուպ ֆռծրեց ու սա որ ուրախ եմ, որ ինձանից հետո շարունակող կա իմ հաղթարշավը և փորձեցի այդ ամեն ինչ անել շնորհիվ իրեն տված խորհուրդների իրեն աջակցության։ Այսօր արդեն նրա միջազգային մրցաշարն են, որում առաջին անգամ։ Ինչ կտա սա հայկական սպորտին։ Ասեմ ձեզ, ինքը շատ կարևոր միջոցառում է բոլորիս համար, տոն է բոլորիս համար։ Նա նաև մեր մարզիկներին շատ պարտավորեցնող է, որ նման մարզիկի մրցաշարին մենամարտելուց ավելի բարեխիղճ մենամարտեն, ավելի լավ մենամարտեն և փորձեն իրենց հնարքները կատարելագործելով ավելի լավ մասնակցեն միջազգային մրցաշարին, ինքը լույս խտանք հանդիսանալ մարզաձևի զարգացմանը։ 48 կիլոգրամ, այստեղ իրեն հավասարը չուներ Լևոն Հարությունյանը։ Հայ բռնցքամարտիկը բոլոր 3 ռաունդներում առավելություն ուներ և մրցավարների միաձայն որոշմամբ հաղթեց ռուս բռնցքամարտիկ Մագոմեդ Ուկաևին։ Լևոն Հարությունյանն է, նա բացեց այսօր մեր մարզիկների հաղթանակների շարքը։ Լևոն, շնորհավորում եմ, ինչպես ստացվեց մենամարտը, մրցակիցդ ռուս բռնցքամարտիկ էր, կարծում եմ հեշտ չէր հաղթանակը։ Շնորհակալ եմ շատ շնորհավորանքի համար։ Մենամարտը հեշտ չստացվեց, բայց մեր պարապատի ու Աստծո օգնությամբ կարողացանք հասնել հաղթանակի։ Մենամարտիկներս առաջի բոյից սկսած մեկը մեկից ուժեղ էին, բայց մեր պատրաստվածության շնորհիվ ամեն մեկը լուծում գտա հաղթանակի հասնելու համար։ 50 կիլոգրամ քաշային կարգում նույնպես հայ-ռուսական դիմակայություն էր։ Այս դեպքում Իսլամ Փշունոկովը մրցում էր Աշոտ Մատինյանի հետ։ Այստեղ ավելի ուժեղ գտնվեց Ռուսաստանի ներկայացուցիչը և հաղթեց մրցավարների միաձայն որոշմամբ։ «52 կիլոգրամ քաշային կարգում եզրափակիչը հայկական էր։ Լարված մենամարտի ընթացքում Միքայել Մխիթարյանը ավելի դիպուկ գտնվեց Աշոտ Բաղդասարյանից և վստահ հաղթանակ տոնեց։ 52 կիլոգրամ քաշային կարգի մրցաշարի հաղթողն է Մխիթարյան Միքայելը։ Միքայել, նախ շնորհավորում եմ հաղթելու կապակցությամբ, դու այս մրցաշարում դարձար չեմպիոն ու կարողացար որոշակիորեն կոնտրել այդ խնդիրը, առաջնությունում երկրորդն էիր, ինչը ստացվեց, ինչի շնորհիվ կարողացար այս 10 օրվա ընթացքում փոխել մեդալի գույնը։ Նախ շնորհակալություն շնորհավորանքների համար։ Այս ամենը մարզիչների շնորհիվ էր, որ ես կարողացա առաջ տեղ բռնել։ Ինչ նպատակ ունես այս տարի, ինչի ես փորձելու ձգտել։ Այս տարի երկրորդ տեղ եմ գա, հաջորդ տարի կփորձեմ առաջ տեղ գնեմ ու Եվրոպա տեղ բռնեմ, ցանկանալի առաջ տեղ։ Զրուցակիցս Լորվա մարզի մարզպետի ժամանակավոր պաշտոնակատար Հովհաննես Ավետիսյանն է։ Պարոն Ավետիսյան, բռնցքամարտը կրկին վերադարձել է ձեր մարզ, այն էլ միջազգային մրցաշարի տեսքով։ Որքանով է կարևոր այսպիսի մրցաշարերը մարզի համար եւ ինչ կտա։ Ոչ միայն մարզի համար, այլ նաև մասնավորապես Վանաձորի համար սրանք շատ կարևոր մրցաշար է, քանի որ Վանաձորը հենց հանդիսանում է ավանդական բռնցքամարտի կենտրոններից մեկը։ Մենք ունենք լեգենդար բռնցքամարտիկներ, ինչպես Վազգեն Բադալյանը, որը հետո շարունակեց նաև մրցավարական
գործունեությունը, ինչպես նաև Սամսոն Խաչատրյանը, այսինքն Վանաձորը ավանդապես հանդիսացել է բռնցքամարտի կենտրոն եւ հույս ունենք, որ այս մրցաշարը կդառնա ամենամյա եւ միջազգային հարթակներում ել ավելի ներկայանալի կլինի։ Մարզպետարանը քայլեր ձեռնարկում է սպորտը ավելի մասսայականացնելու համար։ Միանշանակ մենք ցանկացած առաջարկություն, երբ որ լինում է կամ ցանկացած նախաձեռնություն, երբ լինում է, մարզպետարանում պարտադիր կերպով քննարկվում է եւ կազմակերպիչների հետ պարտադիր քննարկվում է, թե մարզպետարանը ինչ ներգրավություն կարող է ունենալ, ինչով կարող է աջակցել, որպեսզի ավելի պատշաճ կերպով կարողանանք մեր հյուրերին նաեւ միջազգային հարթակներից ընդունել եւ ճանապարհել։ Սամսոն Խաչատրյանի անվան միջազգային մրցաշարն անցկացվում է Վարոս Պետրոսյանի հովանավորությամբ։ Պարոն Պետրոսյան, նախ շնորհակալություն նման նախաձեռնության համար։ Սամսոն Խաչատրյանը հայկական բռնցքամարտի լեգենդն է եւ այսպիսի մարդկանց միշտ պետք է մեծարել։ Որն է եղել այսպիսի մրցաշար անցկացնելու հիմնական գաղափարը։ Ես իմ կյանքում մի հատ պրինցիպ եմ ունեցել մեծ մարդկանց ապրածը հարգելը։ Պարոն Խաչատրյանը ունի մի հատ, այսպես ասած, մի հատ լեգենդար անցած ճանապարհ, որը որ չհարգելը պարզապես ապերատություն կլներ։ Ես որպես իր համակարգացի հարկացու հնարավորություն ունենալով հասկացել եմ, որ այդ մարդուն պետք է մեծարվի։ Ու այս ամեն ինչը կազմակերպվել է ի սրտե մեծարելով, ցույց տալով, որ պետք է այսօր մեծին մեծարվես, որ դու եք կյանքը մեծարված լինես։ Դա իմ պրինցիպն է։ Ինչ նպատակի եք փորձելու այս մրցաշարը հասնել։ Միայն եւ միայն միջազգային մասշտաբի։ Ես առավելս ասեմ, մենք պատրաստ ենք Վանաձոր քաղաքը 27 թվականին մեկնարկ տանք մի հատ սպորտ դահլիճ կառուցենք, որը որ չի զիջի ոչ մի եվրոպական ստանդարտների դահլիճի, ու ինքը կծառայի միջազգային մրցումների համար, դահլիճը կլինի բոլորի համար անվճար, ցույց տալով մեր քաղաքի սպորտսմենների առաջընթացը։ Այդ ես կասեմ իմ ուխտն է, ես այդ ուխտին համաձայնվել եմ ու ես պատրաստ եմ դա անեմ հետագայում նույնպես։ 54 կիլոգրամում Սեյրան Սաքանյանը մրցեց մոլդովացի Ալեքսանդրու Բուխանյուկի հետ։ Առաջին ռաունդում Սաքանյանը առավելություն ուներ, սակայն մոլդովացի բռնցքամարտիկը ավելացրեց հարվածների քանակը եւ բեկելով մենամարտի ընթացքը միավորներով հաղթեց։ Օրվա հերոսն է Սամսոն Խաչատրյանը, հայկական բռնցքամարտի լեգենդներից մեկը։ Պարոն Խաչատրյան, նախ շատ ուրախ են գտնվել Վանաձորում ձեր անվան միջազգային մրցաշարում։ Կարծում եմ սա դեռ ավելի վաղուց պետք է լիներ, բայց ինչպես ասում է, սկիզբը դրված է։ Ինչ կասեք այս տոնի հետ կապված, որքանով է սա կարևոր նաև Վանաձորի համար։ Ես չգիտեմ Վանաձորի համար կարևոր թե բռնցքամարտի, բայց առավել եւս հայրենիք, Հայաստան երկրի համար կարևոր է, որ երիտասարդությունը այսպեսի ճանապարհ են ասնում։ Մեր երկիրը պատերազմող երկիր ենք։ Այս տղական ձևերը պետք է Հայաստանում ուժեղացնել, ուշադրության կենտրոն պահել։ Բավական լավ միջոցառում է կազմակերպված, լավ երեխաներ կան, աստվածտա խաղաղություն միշտ լինի բոլոր աշխարհում, նույնը Հայաստանում, բայց պետք է մենք միշտ դաստիարակենք մարտական դուխ, հոգի տանք։ Հիմա այն քաշային կարգն է ռինգում 57 կիլոգրամ քաշային կարգը, որ քաշային կարգում դուք եք անեցել։ Երբ նայում եք այդ քաշային կարգի բռնցքամարտիկների մրցելույթը, մտովի տեղափոխում եք ռինգ ձեր ժամանակ։ Դե ես դուխով որ տեսնում եմ կռվում եմ, բանը իմ հավեսը գալիս է, ոնց որ հիշեմ մանկություն, լավ երեխեք շատ կան։ Բռնցքամարտը Հայաստանում տված է, Հայաստան նու այսօրվա դրությամբ պետք է ավելի ուշադրություն դարձնել այդ մարտական ձևերին, տղական ձևերին, էլի ինչ եմ ուզում ասեմ, պետք է։ 57 եւ 60 կիլոգրամ քաշային կարգերում բոլորից ուժեղ էին Ռուսաստանի ներկայացուցիչներ Մոհամեդ Ալիևը եւ Սարիխան Բարակովը։
63 կիլոգրամ քաշային կարգում իր բարձրության վրա էր Հայաստանի արծաթե մեդալակիր Էմիլ Վարդանյանը։ Մրցակիցը ռուս բռնցքամարտիկ Մակար Ռիզենկոն ոչինչ չկարողացավ առաջարկել հայ բռնցքամարտիկին։ Բոլոր 3 ռաունդներում Էմիլը առավելություն ուներ եւ հաղթեց մրցավարների միաձայն որոշմամբ։ 66 կիլոգրամ քաշային կարգում Ռոմիկ Հարությունյանի մրցակիցը մոլդովացի Անդրեյ Տիմոշկովն էր։ Հայ մարզիկը շատ ակտիվ էր, բայց բոլոր 3 ռաունդերում մի փոքր ավելի դիպուկ գտնվեց Տիմոշկովը եւ մրցավարների միաձայն որոշմամբ հաղթանակ տոնեց։ 70 կիլոգրամ քաշային կարգում մրցաշարի հաղթող դարձավ Հաջի Մուրադ Գերայևը, 75-ում Ռուսաստանի ներկայացուցիչ Ռոման Դեմուրճյանը, 80 կիլոգրամում ուժեղագույնը Դավիթ Սանիկիձեն էր, իսկ գերծանրների մեջ բոլորից ուժեղ էր Արտուր Տոտոևը։ 63 կիլոգրամ քաշային կարգի չեմպիոնն է Էմիլ Վարդանյանը։ Էմիլ, շնորհավորում եմ, բարդ մենամարտ ստացվեց, ինքդ ինչպես կմեկնաբանես։ Շնորհակալ եմ շնորհավորանքի համար։ Մենամարտը իրոք շատ բարդ էր։ Հաղթեցի միայն նրա շնորհիվ, որ Աստված այսօր իմ կողմն էր, վերջ։ Մրցակցիդ մասին ինչ կասես։ Մրցակիցս էլ շատ ուժեղ տղա է, շնորհակալություն եմ հայտնում նաև իրան։ Զրուցակիցս բռնցքամարտի վետերանների միության նախագահ Հրաչ Աբգարյանն է։ Պարոն Աբգարյան, ձեր եւս մեկ ընկերոջ վետերան բռնցքամարտիկի, լեգենդար բռնցքամարտիկի Սամսոն Խաչատրյանի անվան միջազգային մրցաշարն է։ Վանաձորը բռնցքամարտի հարուստ ավանդույթներ ունի եւ սա եւս մեկ ապացույց է։ Ինչ կասեք, որքանով է սա կարևոր հայկական բռնցքամարտի համար։ Ես շատ ուրախ եմ, որ այս միջոցառումը կատարվում է։ Ես ասեմ, որ ես դեռ 20-25-30 տարի առաջ մենք ստեղ մրցաշարեր ենք անցկացրել եւ ես այսօր շատ ուրախ եմ, որ այդ Սամսոն Խաչատրյանի անցած ուղին գնահատվում է եւ որ Սամսոն Խաչատրյանի համար մրցաշար է անցնում։ Ես ասեմ, որ Սամսոն Խաչատրյանը Հայաստանի պատիվը շատ երկար տարիներ պահել է իր հաղթանակներով, իր մաքրությամբ, իր ծանոթությամբ եւ այսօր շատ շնորհակալ եմ միջոցառումը կազմակերպողներին։ Սամսոն Խաչատրյանի անվան միջազգային մրցաշարն ավարտված է, բոքսինգ թայմը հրաժեշտ է տալիս Վանաձորին, բայց կրկին վերադառնալու նպատակով։ Այս քաղաքը բռնցքամարտի հարուստ ավանդույթներ ունի եւ վստահաբար կարող ենք ասել, որ այստեղից դեռ շատ չեմպիոններ են դուրս գալու։ Կհանդիպենք։